Սույն թվականի սեպտեմբերի 6-ին Իջևանի թիվ 3 հիմնական դպրոցում անցկացվեց օբյեկտային վարժը, փրկարարական աշխատանքների իրականացումը ուսումնական հաստատությունում հրդեհի ժամանակ թեմայով նվիրված արտակարգ իրավիճակների աշխատակցի օրվան։ Վարժանքի նպատակն էր կատարելագործել դպրոցի ղեկավար կազմի և աշակերտների պատրաստությունը հրդեհի սպառնալիքի և ծագման դեպքում։ Մինչ վարժանքի սկսելը Տավուշի մարզային փրկարարական վարչության աշխատակիցները ներկայացրեցին արտակարգ իրավիճակների նախարարության կառուցվածքը, խնդիրները, նպատակը, արտակարգ իրավիճակներում գործելու կանոնները։ Վարժանքի ընթացքում աշակերտներից կազմվեցին խմբեր, որոնք փրկարարների հետ համատեղ իրականացրեցին հրդեհաշիջման, առաջին բուժօգնության և փրկարարական աշխատանքներ։ Վարժանքն անցավ կազմակերպված և ծառայեց իր նպատակին։